Տերը ով է եւ կուզենք որ մենք յուրաքանչյուրս որ այստեղ հավաքված ենք ամեն ժամանակ մի կարևոր նպատակի համար մեկտեղ հավաքվենք գալ Տիրոջ երեսը փնտրելու Տիրոջ հետ հաղորդեղնելու Տիրոջ հետ շփվելու եւ նրա խոսքը որպես կյանք մեր հոգու մեջ մեր սրտի մեջ տնելու Ամեն անգամ երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը, մեզ են պարգևում ուրախություն եւ ցնծություն։ Երբ որ մենք լսում ենք Տիրոջ խոսքը, մենք շատ ուրախ ու երջանիկ ենք զգում մեզ, որովհետեւ երբ որ մենք Աստծո մեջ ենք, Տիրոջ մեջ ենք, ինչպես երկնային կյանքի մեջ կա ուրախություն, ցնծություն։ Այդպես մենք այս օրերը պիտի երկրի վրա ապրենք երկնքի կյանք։ Մեր այս բանդղտության տարիները պիտի ապրենք երկնքի կյանքը երկրի վրա մենք պիտի գործենք մենք պիտի քայլենք մենք պիտի խոսանք կենտանի Քրիստոսը երկրի վրա որովհետեւ մարդիկ մեր Տիրոջ ավելի լավ ճանաչեն գիտեք երբ որ մենք գործ ունենք ճշմարտության հետ երբ որ ճշմարտությունը մեր կյանքում սկսում ավելի բարձրանալ քան սդությունը մարդիկ ճանաչում են Քրիստոսին մեր մեջ տեսնելով իրան որտեղ երբ որ մենք ապրում ենք ավետարանի խոսքի համաձայն եւ ավետարանի խոսքը դառնում է մեր կյանքն ուրախությունը մենք ինչ որ կերպ ներկայացնում ենք Քրիստոսին երկրի վրա եւ մարդիկ ուզում են ճանաչել մեր Փրկչին ուզում են մոտենան դրա համար գրված է Սաղմոսներից մեջ որ ով դռներ բարձրացրեք ձեր գլուխները որ փառաստերը մտնե մենք փոքրիկ դռներ ենք հանդիսանում երկրի վրա որ մեր միջոցով մարդիկ մոտենան կենթանի Քրիստոսին եւ կյանքի դռնից ներս մտնեն երկնքի առկայություն մենք երկրի վրա դեր ենք խաղալու սերներ ջան դեր ունենք որ պիտի կատարենք ոչ թե ինչպես աշխարհի դերակատարներ այլ հոգեվոր դերակատարներ որ մենք պիտի մեր կյանքով ցույց տանք մարդկանց Քրիստոսին մոտեցնենք մարդկանց Քրիստոսին որ մարդիկ ճաշակեն մեր Փրկչին ես ուզում եմ որպեսզի մենք այն ինչի մասին որ կխոսամ Տեր Հիսուսը մեր մտքերը բաց է ու արթնացնե, որովհետև մենք սովածի ու ծառավի պես ու կարիքավորի պես այսօր Տիրոջ տան մեջ ենք, Տիրոջ ժողովրդի հետ հաղորդենք, եկել ենք որպեսզի նրանից լսենք, եկել ենք որ նա խրատե մեզ, կրթե ու դաստիարակե, սովորեցնե, որովհետև մենք շատ կարիք ունենք սովորելու։ Երբ որ Տերը երկրի վրա էր եւ գործում էր Երուսաղեմում էր Տեսավ շատ հետաքրքիր իրադարձություններ մարդիկ, որոնք կարիք ունեին իրա, բայց չէին կարող մարդահայտվել։ Մարդկանց խորքում ծանրություններ կար, մարդիկ ուզում են ազատագրում ունենային, մարդիկ ուզում են բժշկվեն, մարդիկ ուզում են կյանք ունենային, բայց չգիտեն ում դիմեն։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը ինչպես մեր կյանքում, որ գրված է, որ ճիշտ ժամանակին Հիսուսը մեռավ մեր տեղ Տեր Հիսուսը հայտնվում էր ճիշտ վայրում, ճիշտ տեղը, ճիշտ ժամանակին, որտեղ ինքը այդպես է ծրագրավորած աշխարհեգել, որբիսի օգնե մարդկանց փրկե մարդկանց ցույց տա մարդկանց, որ կյանքը ինքն է եւ մարդիկ իրան հուսան, դեպի իրան հարեն եւ նրանով ապրին իրենց կյանքի ողջ բանդղտության օրերը։ Ես եմ հիշեցնեմ Մատթեոս ավետարանի 20-րդ գլխի մեջ տեղ գտած մի հետաքրքիր պատմության մասին որ գրված է որ երկնքի առկայությունը նմանվեցավ մի տանուտեր մարդի որ առավոտ կանուխ վեր կացավ իր այգու համար մշակներ կանչելու մշակներ բռնելու եւ գրված է տարբեր ժամերին մշակներ բռնեց ուղարկեց իր այգին աշխատելու իրանց հետ մեկ դահեգայնի պայման կապելով եւ գրված է 6-րդ համարում որ ժամը 11-ի մոտ էր դուրս գալով ուրիշները գտավ պարապ կանգնած եւ ասաց նրանց Ինչու եք այստեղ բոլոր օրը պարապ կանգնել եւ նրանք ասացին որ ոչ մեզ չվարձեց նրանց էլ ասեց գնացեք իմ այգին եւ ինչ որ արժանե կդամ ձեզ Սիրելիներ ջան ես եմ ուշադրություն դարձնենք այս մարդկանց խոսքի վրա եւ Տեր Հիսուսի վերաբերմունքը նման մարդկանց հանդեպ Ինչի եք պարապ կանգնել եւ նրանք ասեցին թե մեզ ոչով չվարձեց Իրիկվա ժամի 11-ն է Ուշ շամ մշակները կանգնած են
այն վայրում, որտեղ հավաքվում են աշխատողներ, որոնց վարձ են տանին աշխատելու։ Ու ուշ ժամը շատ հետաքրքիր է։ Այդ մարդիկ հույսով միգուցե այդպես սպասում են, որ գոնե մեկի մոտ կշարժվի գուտ, որ կմոտենա, հաշվի առնելով որ այս մարդիկ, որ մինչև այս ժամը կանգնել են, ուրեմն խիստ կարիքավոր են սրան։ Այս մարդիկ հենց այնպես չեն կանգնել։ Սրանք կարիք ունին։ Միգուցե սրանց ընտանիքում խնդիրներ ու խնդիրներ կա։ Միգուցե երեխեքը սոված են։ Այս մարդիկ գումարի կարիք ունին։ Այս մարդիկ աշխատանք են խնդրում։ Ինչ-որ մեկին սպասում են, որ պատկերացնում եք առավոտից մինչև այդ ժամի քանի մարդիկ են մոտեցել մշակներ տարել, բայց այս մարդկանց որևիցե մեկը չի մոտեցել։ Մենք չգիտենք այս մարդիկ ինչ գործ ունեին, ինչ գործ էին կարում կատարեին, ինչ աշխատանք էին կարում կատարեին, բայց որ մշակներ են դա հաստատ է, բայց որ պարապ էին մնացել ու տանող չեղել, դա գրված է Սուրբ գրքում, եւ տանուտերը այդ անձնավորությունը մոդենում է ինչի է կանգնել պարապ։ Եվ սրանք արդահայտում են հետևյալը. ոչ ոք մեզ չվարձեց, մեր վրա ուշադրություն դարձնող չկար։ Մեզ բոլոր անտարբերության էին մատնել։ Մենք կարծես այստեղ չենք, թեև այստեղ ենք, մեր վրա մարդ չնայեց։ Բայց մենք կարիք ունենք աշխատանքի, կարիք ունենք աշխատելու եւ վաստակելու այդ գումարը, կարիք ունենք որ մեր կոպեկ էլ մեր տունը տանենք, մեր հաց տանենք մեր տունը, որ մեր երեխեքը ուտեն այդ հացը, որտեղ դրա կարիքը կա։ Դա խոսում է այդ մասին, որ ես մինչև այս ժամը կանգնած եմ ստեղ եւ սպասում եմ որևիցե մեկին, որի գուտը կշարժվի, որ կմոտենա ու կառաջարկի աշխատանք, որ այդ լուման տանձի, որով ես հաց վաստակեմ իմ ընտանիքի գոյությունը պաշտպանելու համար։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մենք տեսնում ենք, որ այս տանուտեր մարդը թեև այգում շատ աշխատողներ էր ուղարկել, շատ աշխատողներ կար, բայց այս մարդի գուտը այնքան բաց էր, որ թեկուզ այդ մեր ժամը, որի մասին գրված է, որ մեր ժամ աշխատեցին, բայց որոշեց գոնե այդ մեր ժամն էր, սրանց աշխատանք տա, այն 10-12 ժամ աշխատողի հետ հավասար վարձատրելու, որտեղ այս մարդը հասկացա, որ սա, որ մինչև այս ժամը կանգնել է, ուրեմն կարիքն աստիպ է նրան կանգնելու, հույսով սպասում է մինչև մութ ընկնելը, մինչև քնանալը, մինչև կեսգիշեր, որ գուցե ինչ որ մեկը կանցնի, ինչ որ բան կառաջարկե։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ուզում որ մենք ուշադրություն դարձնենք Աստծո խոսքին, Տերը մեզ ուզում է սովորեցնել շատ կարևոր բան։ Նրանք, ովքեր հավատքով սպասում են, հավատքը իրանց սրտերի մեջ հաստատված է, նրանք, ովքեր չեն հիասթափվել, նրանք, ովքեր չեն տրտնջում ու չեն բողոքում, հավատքով հույսով սպասում են, Տիրոջ օրհնությունը գալու է։ Տերը պիտի գա անձամբ մեր կողքը կայնելու մեզ հարցնելու, ինչ ես կանգնել այստեղ, ինչ ես հիասթափված, ինչի չես հավատում, որ կհայտնվելու եմ ես եւ քեզ օգնելու եմ, որ չեմ թողալու դու սոված մնաս, որ քո հոգին պիտի կշտացնեմ ես։ Տերը պիտի հայտնվի յուրաքանչյուրի կյանքում եւ նրա ծառայը պիտի հագեցնե։ Տերը պիտի գա եւ բոլորին օգնե, որպեսզի ամենը լցվին դրա ներկայությամբ եւ փառավորեն ու շնորհակալություն հայտնեն, որովհետեւ չկա մեկը, որ կարողանա մեզ խաղաղություն տալ, հանգստություն տալ եւ օգնել օրհնել մեզ։ Ես եմ համատեղ կարդամ նաեւ Հովհաննես Ավետարանի 5-րդ գլխից երեներ։ Այստեղ նույնպես մի հետաքրքիր պատմություն է գրված, որ Տեր Հիսուսը գնաց Երուսաղեմ, ոչխարած տրան մոտ մի ավազան կար, որ կոչվում էր Բեթհեզդա։ Էսի գրված է մի 5 սրա ուներ, որտեղ շատ հիվանդներ էին պարգած եւ ամենը սպասում էին ջրի շարժվելուն, որտեղ գրված է ժամանակ Տիրոջ հրեշտակի երկինքից իջնում էր, այդ ջուրը խառնում էր եւ ով որ շուտ հասնում էր իրան այդ ջրի մեջ չնետեր, նա իր բոլոր հիվանդություններից բժշկում էր։ Եվ գրված է, որ մի մարդ կար 38 տարի պարգած էր մաչի վրա, հիվանդ էր։ Եվ Հիսուսը գրված է մոտեցավ նրան եւ հարցրավ. կամենում ես բժշկվել։ Շատ հետաքրքիր է, չէ՞։ Հիվանդին Տեր Հիսուսը հատուկ հարցնում է։ Տերը գիտեր, որ նա կարիք ունի բժշկության, բայց հարց է տալը. ուզում ես բժշկվես։ Գիտեք ինչ է պատասխանում այս հիվանդը։ Տեր, մարդ չունիմ, որ ինձ օգնե։ Մեկը չկա, որ ինձ վրա ուշադրություն դարձնե։ Մեկը չկա, որ ինձ կարեկից եղնի 38 տարի մարդը հիվանդ է, ես չգիտեմ քանի տարի ինք այդ ջրորի մոտ, այդ ավազանի մոտ։
Չգիտենք թե քանի տարի այդ մարդը այդպես պարգած ու հետաքրքիր է այդքան ժողովուրդ, այդքան մարդիկ ու մեկի գուտը չի շարժվում, նկատելով այս մարդի անկարող վիճակը, օգներ այս հիվանդին, տաներ հասցնել բժշկության վայրը։ 38 տարի այս մարդը գանված այդ մաչի վրա, ուժ չունի, սպառված ամբողջ ուժերը, չի կարողանում քայլել դեպի ջուրը, բայց երբ որ ինքը փորձում է քայլ կատարել, նկատում է, որ ինչ-որ մեկ արդեն բժշկված Աստծուն փառավորելով տունը հետ վերադառնում։ Ու 38 տարի տառապանքների մեջ այս մարդը իր աշկի առաջ մարդիկ բժշկում են ու ինքը փապակ ունի դրան։ Հետաքրքիր է չի հաստատվում։ Այս մարդը հույսով համբերությամբ սպասում է միգուցե կհայտնվի մեկը, որի գուտը կշարժվի, որին կօգնի դեպի ջուրեր տալու, որ բժշկություն ստանա։ Այս մարդը հայտարարում է, մեկը չունի։ Ինչպես նրանք հայտարարեցին, մեկը մեզ չվարձեց, որտեղ կարիք ունենք, բայց մեր վրա ուշադրություն դարձնող չեղավ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես ու դու նույն կյանքի մեջ ենք եղել։ Հոգևոր ծառավը սպանել է մեզ, բայց մեկը չի գտնվել, որ մեզ հագեցնե։ Մեկը չի գտնվել, որ հաց տա մեզ, որ մենք ունենք խաղաղություն գտնենք մեր մեջ։ Մենք ունեցել ենք բազում հիվանդություններ, ցավեր ու տառապանքներ, մտքի հոգևորապես, բայց մեկը չի գտնվել, որ մեզնից փարադետ հիվանդությունների ցավերը։ Մեկը չի գտնվել, որ մեզ ուզում ես առողջանանաս, ուզում ես, որ քո ապրելակերպը, միտքը, սիրտը, հոգին առողջանա, մեկը չի գտնվել։ Ու Տեր Հիսուսը մոտեցավ այս անձնավորությանը, ուսավ։ Վեր կաց, մայիջդ վերար ու գնա քո տուն։ Գրված է մարդը իսկույն առողջացավ։ Պատկերացնում եք, մենք շատ անգամ միգուցե բողոքում ենք, մեկը չկա, որ ինձ կարեկից եղնի, մեկը չկա, որ ինձ օգնե, մեկը չկա, որ ինձ հասկանա, չէ, մենք շատ անգամ ասում ենք, դու չես հասկանանց։ Իմ ներսը տառապանքներով լիքն է, ինչպես ամառացի կիներ Հիսուսին ասեմ, դու չգիտես, այս ջուրը ինչքան խորն է, այս ջրը ինչքան խորն է, դու էլ չունես։ Ներգացում է թե իմ ներսը ինչ խնդիր ու խնդիրներ կա, որից դու տեղյակ չես։ Դու վիճակի չես ընդեղից հանես։ Բայց երբ որ Հիսուս իրան հետ խոսած թե ինքով է, ապշավ ու զարմացավ, տեսնում եմ դու մարգարե ես։ Սիրելիներ, մարդիկ, որոնք այս անհույս են ապրել, մարդի հանդեպ ունեցած անհավատությունը, որտեվ գիտեք, մարդը ակնկալում է մարդից բան, բայց չի ստանում են։ Մարդը կոդրվում է, մարդը ոչնչանում է, իր կյանքը վերջի է դրում կարծես։ Այս մարդը ապրում արդեն անհույս, վերջի պահի մեջ։ Պատկերացնում եք 38 տարի մարդի կյանքի կեսը, ամբողջ կյանքի կեսը հիվանդության մեջ ես ապրել, ու որևիցե մեկի գուտը չի շարժվել քո վրա, որ դու օգնություն ստանաս որևիցե մեկից, որևիցե մեկը քեզ չի օգնել, որ դու վեր կենաս ու քայլես։ Հիսուսը ճիշտ ժամանակին հայտնի է ճիշտ տեղը։ Ու հարցատալում, ուզում ես բժշկվել։ Այսօր Հիսուսն ինձ քեզ հարցատալում, ուզում ենք բժշկվենք, թե չէ։ Ես չգիտեմ, որ ինչ մարմնավոր հիվանդություններ ցավեր ունի, էսի սա մասին չենք խոսում։ Մենք խոսում ենք հոգևոր հիվանդությունների ցավերի մասին, որոնք պատել են մեզ։ Տեր Հիսուս այս հարցը այսօր ուղղում անձու քեզ, ուզում ենք բժշկվենք, թե չէ։ Մենք ուզում ենք վաստակենք այն հացը, այն գումարը, այն օրհնությունը, այն հավիտենական կյանքը, որ Տեր Հիսուսը պարգևում է մեզ։ Տեր Հիսուսը խոստացավ ամենքին մեկ դահեգան։ Սա չի խոսում դրամի մասին, չգիտեմ ինչ գումարների մասին։ Տեր Հիսուսը բոլորի հետ կապես պայման, երբ որ դու իմ այգում աշխատես, երբ որ դու իմ տան մեջ գործես, երբ որ ծառայես Աստծո տան մեջ, դու հավիտենական կյանք կստանաս։ Ես քեզ խոստանում եմ հավիտենական կյանք։ Այդ դահեգան հավիտենական կյանքն է, որ բոլորի հետ նույն պայմանը կապես Քրիստոսը։ 1 ժամ կաշխատես, թե 15 ժամ կաշխատես, 1 տարվա հավատքի մեջ ես, թե 30-40 տարվա հավատքի մեջ ես, Տեր Հիսուսը պայման է կապում քեզ։ Աշխատիր իմ այգում, ապրի իմ այգում, այդ վարձքը դու կստանաս հավիտենական կյանքը։ Եթե հավատաս, եթե ընդունես, որ ինքն է քո հետ խոսածողը, եւ Տեր ուզում է, որպեսզի մենք այլևս չասենք, թե մեկը չունին, որ ինձ օգնե։ Այ կնա աշխարհի մարդս է, կնա դրսում գտնվողս է, որ մեկը չունին, որ օգնեմ, բայց հավատքի մարդ արդեն այդ օգնության ձեռքը ստացել է, այդ բժշկությունը ստացել է, այդ օրհնությունը ստացել է, երկնքի կյանքը ստացել է, բոլոր խոստումները կատարված է, Տեր Հիսուսը ամեն բան արել է մեր համար, բան չկա պակաս, որ մենք ասենք, բա ինչի ես այսպես, Տեր Հիսուս ամեն բան արել է, եւ գրված է ժողովող գրքում, որ Աստված ամեն բան արել է վայելուչ։ Հավիտենությունը դրել է մարդկանց սրտի մեջ, բայց մարդը չի հասկանում Աստծո գործը գլխից մինչև ծայրը։ Ինչի՞։ Ինչի՞ չենք մենք հասկանում վերջի որ մենք ենք եղել հիվանդ, տառապյալ, խիստ խնդիրներով լցված,
Ու երբ որ աղաղակել ենք, երբ որ խնդրել ենք Տեր Հիսուսը կանգնել է մեր կողքին, Տեր Հիսուսը մեզ վեր կացել այդ ցավից, այդ տառապանքներից հանել է Հիսուսը։ Տերը մաքրել ամեն ախտերից, ամեն հիվանդություններից մաքրել, սրբել, կանգնեցել է իր ներկայության մեջ, որովհետեւ իրան փառավորենք սիրելիներ։ Եվ Տերը չի ուզում, որ որևէ մեկը նորից խփի հիվանդություններով ու ցավերով, որովհետեւ երբ որ Աստված բժշկում է, երբ որ Տեր Հիսուսը բժշկում է, ախտի ոչ մի նշույլ չի թողում։ Կադարելա բժշկում Հիսուսը։ Էլ այդ հիվանդություններից չի մնում, էլ այդ ցավերից այլևս չի մնում մարդի մեջ։ Մարդի սրտում գալիս է ուրախություն, կյանք ու երջանկություն, եւ մարդը ցնցում է, որովհետեւ տարիներ շարունակ մարդկանց կողմից անտարբերության մատնված մեկը այսօր ողորմություն է գտնում։ Պատկերացնում եք, մարդը, որ հասարակության կողմից ադելի արհամարված է, հանկարծ երկինքի Աստված ուշադրություն է դարձնում սրա վրա։ Պատկերացնում եք, այդ եղել ենք ես ու դու։ Մենք խոսում ենք ինչ-որ մեկի մասին, բայց ես ու դու ենք եղել էսի։ Մենք պետք է չմտածենք ինչ-որ մեկն է եղել, ես եղել ենք ես ու դու, որ կարիքավորի պես ենք եղել, որ Հիսուսը խղճաց մեզ, որ Հիսուսը իր ձեռքը մեկնեց։ Պատկերացնում եք, Աստված երկինքից իջնի իմ ու քո նման ոչինչին, որի մասին Մարկերենս մատե այրան մեջ շաղաղված վերընկած էի, կողքովը դանցաուսի աբրի, ու հանգարտ բարձյալը երկինքից դիզերքի արարիչը իջնում է երկինքից, գալիս ձեռքը մեկնում ինձ ու քեզ վերա կանգնեցնում աբրի։ Ես եմ որբիսի մենք Տիրոջ երազը մեծ արժեք տանք նրան, Տիրոջ երազին, նրա գործին մեծ գնահատական տանք, ու միշտ հիշենք, որ Հիսուսը այնպես բան արել մեր կյանքում, դա անմոռանալի է, դա հնարավոր չէ մոռանալ, դա հնարավոր չէ չպատմել, այդ մասին հնարավոր չէ չվկայել մարդկությանը, ցույց չտալ ով է ինքը, եւ նրանք ովքեր սոված ու ծարավ են եղել, եւ Տերը հագեցրել է, Տերը գործ ա տվել, աշխատանք ա տվել, հավիտենություն ա դրել մեր սրտի մեջ, ուրախություն ու ցնծություն ա տվել, հնարավոր չէ այն ծածկել։ Տեր Հիսուսը որ բժշկում էր, մեր չմտնես քաղաք ու ոչ մեկին չպատմես, բայց այդ մարդը ոչ թե Տիրոջ խոսքին հակառակ, այլ ուղղակի իրան բժշկված մարդ էր, պիտի մտներ քաղաք, պիտի պատմեր բոլորին, որտեղ դա ուրախություն էր, դա ցնծություն էր մարդի մար, նա բժշկվել է իր այվանցուից, ոնց կարելի է լռել, ոնց կարելի է չպատմել։ Հիմա Տեր Հիսուսը բժշկում է։ Ոնց կար այս մարդը չպատմի, որ Հիսուսը իրան բժշկել է, 38 տարի գանված էի։ Ուրեմն չգիտեմ քանի չարախոսներ են մոտենեմ, ինչ era, ոնց բժշկվար։ Սկսում են խառնվել իրար, չէ՞։ Երբ որ մենք ապրել ենք, ես միշտ պապայիս մեի, այ պապ ջան, տալը ուշադրություն դարձրա։ Այն ժամանակ որ խմում էի, հարբում էի, ինչ տեսնում էի, անօրություններ էին, մի հատ մի հոգի գյուղի մեջ չգտնվավ։ Ինձ էր այ բալամ, ինչ ես նես բանն, մամուտա, դու ես ինչ մարդի տեղին ես, քեզ չի սազը։ Այ հենց դարը հավատացյալ սասեցին սեր, ամոթ չէ, բա դու ես ինչ մարդի տեղին ես, ինչ ես դարը հավատացյալ։ Այսինքն անօրություն գործելու համար, ես ինչի մարդի տեղին չէի, կարելի էր գործել, բայց երբ որ այդ անօրությունը թողեցի մաքրությունը մնամ, այ ես ինչ մարդի տեղին եմ ու չի կարելի այդ մարդի անունը գցել։ Ու շատ հետաքրքիր է, երբ որ մարդը գտնում է բժշկություն, հիշում եք Հիսուսը մեկին բժշկեց, 9-րդ գլխի մեջ Հովհաննես ավետարանի գրված է, որ կույրին բժշկեց, խառնման սաղ իրար, դով էր քեզ բժշկեց, ինչի բժշկեց, դու կույր չես եղել, խառնվել իրար, բա մինչև այդ ինչի չեք մտածում այդ կույրի մասին։ Բարձրալի երկինքից իջել եք այս մարդի մասին մտածելը ոդիա կանգնեմ։ Գալիս է հացը տանեմ իր այգին աշխատում, որպեսզի հավիտենական կյանք տա։ Հիվանդ տեղից հանեմ ոդիա կանգնեցնեմ, ինչ եք այդ ժամանակ խառնում, բա մինչև այդ ինչի չեք մտածում այդ մարդի մասին, ինչի հոգ չեք տանում որևիցե մեկը։ Սիրել մեր շուրջը լիքն են այսպիսի մարդիկ, որ կարիք ունեն Քրիստոսի։ Ու ես ու դու դե այցելենք այս մարդկանց, դու տեսնենք այս մարդկանց, անտարբերությամբ պետք է չմատվին այս մարդիկ։ Այս մարդիկ, որոնք սոված ու ծառավ են, որոնք իրանք էլ չգիտեն ինչ հակադար միանց կյանքում, բայց մենք որ հոգևոր ենք Սուրբ Գիրքը ասում է հոգևոր ամեն բան քննում է, բայց ոչ մեկից չի քննվում, որտեղ ապրում է մեր մեջ Աստծո հոգին, մենք տեսնում ենք այս մարդկանց վիճակը, որ կարիք ունին Քրիստոսին, սրանք սոված ու ծառավ են, սրանց պետք է ձեռք մեկնել եւ օգնել։ Մարդիկ, որոնք հիվանդության ու խնդիրների ու խնդիրների մեջ են, վախի մեջ են, սրանց պետք է օգնել, որպեսզի վեր կենան ու քայլեն դեպի Քրիստոսը։ Տերը օրհնես Սիրելիներ ջան։ Ես ուզում որպեսզի մենք երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք,
Երեք եղբայրներից մեկը մեր հավաքույթի ժամանակ հիշեցրավ պաբիս, շատ անգամ եմ պաբիս մասին միգուցե ստեղից դել։ Ինչի էր, ես այդ մարդին հիշում եմ, որ ինքը պատմությունը պատմելուց այդ վայրում էր գտնում, երբ որ մի անգամ հետաքրքիր պատմում էի երկինքի արկայության այդ ինչ գեղեցիկ է, ես չեմ եղել երկինքի արկայությունը, բայց ավետարանով տեսել եմ ու այդ շատ տպավորված պատմում էի, քույրինես մեկ մոտեցավ, ասավ, այ ախպեր, հենց այս բան ոնց որ ունդեղից ես եկել։ Ես ուզում եմ, որ մենք ավետարանը ճանաչենք, ես ուզում եմ, որ հավատանք։ Այ օրինակ, երբ որ ես գիրքը ես կարդում եմ, այս խոսքերը, չէ՞, որ Հիսուսը մոտեցավ այդ անձնավորությանը բժշկեց, հանեց ոտիկ այն ծավ։ Ես պայքարում եմ հայտնվել այդ վայրում ու տեսնել, թե ոնց է Հիսուսի գուտը շարժում այս մարդի վրա։ Ու ես չեմ ասում, թե որքան ցնցված եւ ուրախ եմ եւ նաեւ ուզում որ Տերը գա իմ մեջ էլ իմ հիվանդություններից ինձ ազատը, որովհետև շատ հիվանդություններով լեցված եմ, էդի դուք չեք տեսնում։ Որովհետև շատ խնդիրներ ու խնդիրներով լեցված եմ, ոչ մեկը չեք նշмарում ես, բայց Հիսուսը գիտե։ Ու ես երբ որ գիրքը կարդում եմ, Տեր, այդ ես իրան եկար օգնեցիր։ 38 տարվա էր, բայց ես 53 տարեկան եմ։ Միգուցե այդ 53 տարվա հիվանդություններն են, որից ազատվելու կարիք ունիմ։ Այցել է ինձ ողորմա, ես հավատում եմ ինչպես որ նրան բժշկեցիր, ինձ էլ կբժշկես։ Տերորն է սերեներ ջան, մենք պիտի գիրքը կարդանք կարտալու համար, կարդանք սորվելու համար, կարդանք ճանաչելու համար, կարդանք ապրելու համար, ոչ թե կարդանք ուղղակի կարդանք, ասենք որ գիրք են կարտացել, բառապաշար ավելացնենք։ Աստծո խոսքը այսօր աշխարհում լիքն է, սա խոսում են Աստծո խոսքը։ Ավետարան էսպես ասում, Տեր Հիսուս պես սա, հետո ինչ։ Արժեք ունի այն, որ սվավ։ Իմ մեջ արժեքավորումա թե չէ։ Եվ ես ուզում եմ, որ արժեքավոր ես հավատում եմ, այս մարդիկ որոնք գնացին այգին աշխատան այդ մեդայգանը վերցեցին, ես չգիտեմ թե որքան են եկել այս տիրոջ ոտքերը շնորհակալություն հայտնել, ես չգիտեմ, բայց հավատում եմ։ Միգուցե ժամերով շնորհակալություն են հայտնել, միգուցե արցունքներն աշկերին շնորհակալություն են հայտնել, որտեղ որևիցե մեկը վերջի վերջո կես գիշերին իր իկվա դեմ արդեն մութ էր, գիշեր էր, ուշադրություն դարձավ իր վրա, արդեն վերջն էր։ Ես չգիտեմ թե բժշկվածը ինչքան շնորհակալություն հայտնեց Հիսուսին, բայց համոզված եմ Միգուցե հենց Հիսուս հետևորդներից մեկն էլ ինքը դարավ, որտեղ 38 տարի գանված մաչին ու հանգարց մի օր առանց բժիշկի օգնության, առանց ինչ-որ մեկի օգնության, առանց այդ ջուրը մտել հեներին ինչ-որ մեկը ասում վեր կաց, քույրած չեղած հավաք է գնատուն։ Հասկանում եք, այս մարդը ես համոզված եմ, որ այս մարդը խորը շնորհակալություն էր հայտնում ու ամեն օր մինչև իր մահը հիշելա ու պատմելա մարդկանց, որ այս մարդը եկավ Հիսուս էր անունը, ինձ բժշկեց ու գնաց, ինձ կյանք պարգևեց։ Մինչև մահը հիշում էր այդ մարդը, ես հավատում եմ դրա, որտեղ այն հավատացյալները, որոնք Քրիստոսի հետ կապ ունին, մինչև վերջի շունչը մարդկանց քարոզում ու պատմում են Քրիստոսի մասին։ Ես հիշում եմ մեկ դեպք, մեր Ջորջ եղբայրը, որ Երևանում պարգած էր հիվանդանոց գնացել էինք այցելության, զրուցում ենք Հասմիկ քույրի հետ, ուսավ իրիկուն, ուսավ մի հատ հիվանդ բերեցին, մահամերձ հիվանդ։ Այդ նույն սենյակ, որտեղ պարգած էր Ջորջ եղբայրը, ես մա ինքը միացված էր այդ սիստեմայով, ուրեմն վերցավ այդ սիստեման թևը միացած, գնաց նստավ այդ հիվանդի կողքը Ջորջ եղբայրը ու սկսեց ավետարան քարոզել։ Մոտեցան մարդիկին ինքը շատ ինչ որ ունևորի հարուստի մի գնաց գուշեղի գկան ահավոր կերնի, ինքը չվախացավ, ասում Ջորջ եղբայրը սկսեց քարոզել։ Քարոզեց, Քրիստոսը վկայեց, պատմեց, նորից այդ սիստեման թևը գավ, պարգավ, լույսը բացվավ, այդ մարդը մահացել էր։ Պատկերացնում եք մարդը էլիտ հիվանդության ու ցավի մեջ, տառապանքի մեջ էլի շարունակում է ավետարան քարոզել։ Հավատում եմ նրանք, ովքեր Քրիստոսը ունին նրանց մեջ, դրանց ման ինչ կապ ունի, քանի տարիքում են, ինչ տարիքում են։ Նրանք վկայում են նրա մասին, ով իրան կյանք է պարգևել, ով իրան մեռած տեղից հանեց կանգնեցրավ, ով նրան սոված ժամանակ կերակրեց, հաց տվավ որ ուտե, եւ նրա հոգին լեցվավ ուրախությամբ, ցնծությամբ։ Եվ այդ հարստությունը, որի մասին Պողոս առաքյալը գրում է Կորինթացիներին համագին, թե նա որ հարուստ էր աղքատացավ, որ նրա աղքատությունով մենք հարստանանք։ Մենք հարուստ ենք, պիտի աղքատանանանք ինչ որ մեկ կարիքավորի հացը փոխանցելու, որովհետեւ նա էլ հարստանա Քրիստոսի ունեցվածքով։ Տեր օրհն է սիրելի ջան։ Խնդրենք Տերոջը, թող Տերը մեզ օգնե, աղոթենք, որ Տերը մեզ զորացնե, որ մենք էլ ուշադրություն դարձնենք բոլոր նրանց, ովքեր Քրիստոսի կարիք ունին։